Ադրբեջանը բացասաբար է արձագանքել Հայաստան ուղարկվող Եմեն օրարակելությանը, ռադարը ԵՄ-ը գրում է։ Ադրբեջանի ԱԳՆ-ախարարությունը հայտարարություն է տարածել մեկնաբանելով Եվրախորհրդի կողմից ԵՄ-ի քաղաքացիական առաքելության հաստատումը հայ-ադրբեջանական սահմանին։ Հայտարարությունում մասնավորապես ասվում է. «Մենք նախկինի պես ամուր դիրքորոշում ունենք նման գործունեության ներառյալ սահմանազատման գործընթացի նկատմամբ և կարծում ենք, որ այն պետք է իրականացվի բացառապես երկկողմ հիմունքներով և ոչ մի դեպքում չպետք է օգտագործվի Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման գործընթացը խափանելու նպատակով»։ ԵՄ-ի առաքելության տեղակայումը Հայաստանում պետք է ապահովի՝ հաշվի առնելով Ադրբեջանի լեգիտիմ շահերը, իսկ բուն առաքելության գործունեությունը չպետք է վնասի փոխադարձ վստահությանը։ Ադրբեջանական կողմն ակնկալում է, որ ԵՄ-ի առաքելության մեկնարկի քննարկման ընթացքում առավելագույն ուշադրություն կհատկացվի անցյալի փորձից դասեր քաղելուն։ Փաստորեն Հայաստանում ԵՄ-ը մոնիթորինգային առաքելության գոյությունը համընկել է բոլոր երեք ուղղություններով հարաբերությունների կարգավորման գործընթացը խափանելու Հայաստանի փորձերի ակտիվացման հետ, այդ թվում ուղեկցվելով Ադրբեջանի, Հայաստանի և ԵՄ-ի խորհրդի ղեկավարների եռակողմ հանդիպման հասցեին անհիմն մեղադրանքներով։ Այսպիսով նախնական ակնկալիքները, որ ԵՄ-ի առաքելությունն իր ներդրումը կունենա կարգավորման օրակարգի առաջմղման գործում, չարդարացան։ Ադրբեջանի կառավարությունը միջազգային դատարան է ներկայացրել Հայաստանի դեմ հայցի հիմնական հաստատուղթը։ Դրա ուսումնասիրությունից պարծվում է, որ հայցը վերաբերում է ռասայական խտրականությանը, թե իբր Հայաստանը պատասխանատու է ադրբեջանցիների սպանությունների և ֆիզիկական վնասների համար։ Ադրբեջանական կողմը պահանջում է ներկայացված ապացույցների հիման վրա բավարարել Հայաստանի պատասխանատվության վերաբերյալ միջնորդությունը։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի ԱԳՆ-ախարարությունը։ 540 փորձաքննություն, 16 մեղադրյալ ամփոփվել են սեպտեմբերի 13-ից 14-ի ռազմական ագրեսիայի արդիվ իրականացվող քննության արդյունքները։ Ռադարը ԵՄ-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում ամփոփվել են 2022 թվականի սեպտեմբերի 13-ից 14-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացված ռազմական ագրեսիայի արդիվ իրականացվող քննության արդյունքները։ Ըստ այդմ նշված ագրեսիայի ակտի արդիվ ՀՀԿԿ ԶԿԳ վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 140-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով և 149-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում ՀՀ Գեղարքունիքի, Վայոց ձորի և Սյունիքի մարզերի 1.5 տասնյակ համայնքներում կատարվել է շուրջ 100 դեպքի վայրի զննություն։ Դրանց արդյունքում, ինչպես նաև մինչ այժմ կատարված քննության նախնական տվյալներով, պարզվել են համայնքներին պատճառված վնասները։ Ավերված կամ վնասված համայնքապետարանի շենք, հրշեջ փրկարարական ջոկատի շենք, դպրոց, 3 հյուրատուն, հանդիսությունների սրահ, 100-ից ավելի սեփական բնակելի տուն, անասնագոմեր, ջերմոց, 1 տասնյակի հասնող քաղաքացիական ավտոմեքենաներ, ավտոճանապարհներ, այրված խոտածածկ և անտառածածկ մեծ տարածքներ, պտղատու այգի և այլն։ Այսօր հունվարի 24-ին մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը կրկնել է նախորդ օրը ՀՀ ազգային ժողով ներկայացված հրաժարականը։ Այս մասին հայտնում է մի պաշխատակազմը։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին ՀՀ սահմանադրական օրենքի 13-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն հրաժարականի դեպքում պաշտպանի լիազորությունները դադարում են, եթե պաշտպանի կողմից հրաժարականի դիմումը ներկայացնելուց ոչ ուշ, քան 1 շաբաթվա ընթացքում կրկին հրաժարականի դիմում է ներկայացվում։ Առաջին դիմումը ազգային ժողով է ներկայացվել սույն թվականի հունվարի 23-ին։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին ՀՀ սահմանադրական օրենքի համաձայն հրաժարականի հիմքով պաշտպանի լիազորությունների վաղաժամկետ դադարեցման դեպքում պաշտպանը հրապարակում և ազգային ժողով է ներկայացնում իր հերթական տարեկան հաղորդումը ներկայացվելուց հետո, մինչև հրաժարականի դիմում ներկայացնելն ընկած ժամանակահատվածում իրականացված գործունեության վերաբերյալ ամփոփ հաղորդում։ Հրդեհ Ստամբուլի հայկական եկեղեցում կան զոհեր, ռադարը ԵՄ-ը գրում է։ Հրդեհ է բռնկվել Ստամբուլի Սուրբ Փրկիչ հայկաթոլիկ եկեղեցում, նախնական տեղեկություններով 2 մարդ է զոհվել։ Այս մասին տեղեկացնում են թուրքական լրատվամիջոցները։ Հրդեհի վայրեն այցելել Ստամբուլի Բեյողլու շրջանի ղեկավար Մուստաֆա Դեմիրայլին և Թուրքիայի հայկաթոլիկ համայնքի հոգևոր առաջնորդ Լևոն Զեկիյանը։ 4 մարդ տարհանվել է, ևս 2-ը հոսպիտալացվել։
Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է տարբեր մակարդակի պաշտոնյաների շրջանում պատրաստվող կադրային փոփոխությունների մասին։ Արդեն կան նաև կադրային որոշումներ տարբեր մակարդակի կառավարիչների վերաբերյալ նախարարություններում և կենտրոնական իշխանության այլ կառույցներում, մարզերում, իրավապահ համակարգում։ Հայտարարել է նաև տեսաուղերձում ամփոփելով պատերազմի 334-րդ օրը։ Ուկրաինսկայա Պրավդա պարբերականը հղումանելով իր աղբյուրներին հայտնել է մասնավորապես Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի տեղակալ Կիրիլ Տիմոշենկոյի հրաժարականի մասին։ Այսօր հայտնի դարձավ, որ բացի Կիրիլ Տիմոշենկոյից աշխատանքից ազատման դիմում է գրել նաև Ուկրաինայի ՊՆ փոխնախարար Վյաչեսլավ Շապովալովը, որը պատասխանատու էր Ուկրաինայի զուռ ռազմատեխնիկական մատակարարման համար։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը քննադատել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի դիրքորոշումը, ով հունվարի 23-ին հայտարարել էր, որ Շվեդիան չպետք է հույսը դնի Անկարայի աջակցության վրա Հյուսիսատլանտյան Դաշինքին անդամակցելիս։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Ուելթին տված հարցազրույցում հայտնել է, որ Շվեդիայի կառավարությունը դատապարտել է ակցիան շատ հստակ արտահայտություններով։ Ադրբեջանցիների կողմից Արցախի շրջափակման հետևանքով Ռիփսիմե Ավանեսյանի ընտանիքն ավելի քան մեկ ամիս բաժանված էր։ Անչափահաս 3 երեխաները Հայաստանում էին Ռիփսիմեն ամուսինն ու 7 ամսական որդին Արցախում։ Շրջափակման 6-րդ շաբաթն ընտանիքը վերամիավորվեց։ Կարմիր խաչի ուղեկցությամբ նրանք 3 վերադարձան։ Երկրորդ կարգի հաշման դա մայրս էր նրանց մոտ ու քրոջս անչափահաս 13 տարեկան աղջիկը։ Այս ընթացքում դպրոց էլ չի կարողացել գնալ, որովհետև երեխաներից պետք է խնամեր, պատմեց Ռիփսիմեն։ Ընտանիքների միավորման նպատակով Կարմիր խաչը 4 քաղաքացու է փակված միջանցքում 3 Հայաստան տեղափոխել, մեկին էլ հակառակ ուղությամբ Երևանից Ստեփանակերտ։ Միջազգային կազմակերպության Արցախի առաքելության խոսնակ Էթերի Մուսայելյանն ասում է, պատրաստակամ են շարունակել գործընթացը։ Մենք շատ ուրախ ենք, որ նման վերամիավորում տեղի կունենա այսօր այս մարդկանց համար, և մնում ենք պատրաստակամ աջակցելու այլ ընտանիքների անդամներին, որոնք գտնվում են նույն վիճակում, նշեց նա։ Արցախի շրջափակման 41-րդ օրն է, Ստեփանակերտն այսօրվանից անցնում է հոսանքի հովարային անջատումների նոր ռեժիմի։ Քաղաքացիներ օրական 2 անգամ 3 ժամ տևողությամբ էլեկտրաէներգիա չեն ունենա, անջատումների ժամանակացույցը պարբերաբար թարմացվում է։ Էներգիայի խնայողական ռեժիմին Արցախում անցան 11 օր առաջ, երբ վթարվեց Հայաստանից մտնող հոսանքի գիծը։ Ստեփանակերտի հաղորդման ադրբեջանական կողմը չի թողնում այն վերանորոգել։ Շատ դժվար է, մի կերպ հասցնում ենք խանութները դատարկ, երեխաները ոչ մի բան չեն տեսնում, չեն ուտում այն, ինչ որ պետք է ուտեն, ասաց արցախցիներից մեկը։ Երեկվանից Արցախում սկսվեց կտրոններով ապրանքների տրամադրումը յուրաքանչյուր անձի հաշվով քաղաքացիները։ Մեկական կիլոգրամ հնդկաձավար, մակարոնեղեն, բրինձ, շաքարավազ ու ձեթ են վերցնում մեկ ամսվա համար։ Թումանյաների բազմազավակ ընտանիքը հասանելիքն արդեն վերցրել է, պետք է բավարարվեն ծով, հետոյի մասին խոսել անգամ չեն ուզում։ Ապրուստը շատ դժվար է, այսօրվա դրությամբ երեխաներ են գալիս, այն մանդարին չկա, խնձոր չկա։ Լուսինը երկիր մոլորակին կլինի պատմության մեջ ամենամոտը։ Արբանյակը կգտնվի մեր մոլորակից 356.568 կիլոմետր հեռավորության վրա։ Սա 1030 թվականից ի վեր ամենամոտ մոտավորությունն է, ըստ աստղագետների։ Տիեզերական երևույթը հնարավոր չի լինի դիտարկել, քանի որ լուսինը մտնելու է նորալուսնի փուլ, որը տեսանելի չէ մարդու աչքին։ Ավելին, երկրի բնական արբանյակը մի քանի օրով կվերանա երկնքից։ Այնուամենայնիվ, նման կոնվերգենցիան ազդեցություն կունենա մոլորակի մակընթացությունների և սեյսմիկ ակտիվության վրա։ Հաջորդ անգամ, երբ լուսինը այսքան մոտ կգտնվի երկրին, կլինի միայն 345 տարի հետո։ Այվացքաբանության կենտրոնի փոխտնօրենը զինծառայողների առողջական վիճակի մասին Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղի տարածքում տեղակայված զորամասի ինժեներասակրավորային վաշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով այվացքաբանության կենտրոն տեղափոխված 3 զինծառայողների առողջական վիճակի փոփոխության մասին խոսելը դեռ վաղ է, թե դրական, թե բացասական տեղաշարժի առումով։ Այվացքաբանության կենտրոնի փոխտնօրեն Կալինե Բաբայանը հայտնել է, որ նրանք դեռևս գտնվում են կայուն ծանր վիճակում, իսկ մեկը միացվել է արհեստական շնչառության ապարատին։ Բաբայանը նշել է, որ դա նախատեսվում էր հաշվի առնելով շնչուղիների այրվածքը, քանի որ այդ ուտեստներ են առաջանում, որի պատճառով կարող է խանգարվել շնչառությունը։ Հետևապես անցել ենք արհեստական շնչառության որոշ ժամանակ հետո, երբ այդ ուտեստները սկսեն իջնել, դուրս կգանք ինտուբացիայից։